Շողակաթիեթերում մշակութային ազդագրի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Թե ինչ թեմաներից են խոսելու այսօրվա եթերի ընթացքում, նախ համարոտ։ Հայկական մշակույթի ջերմությունն ու հարստությունը Բելոռուսում, կանաչ մարգագետինների և կապույտ լճերի երկրում հայկական մշակույթի օրեր են անցկացվել։ Նրան կարելի է անվանել կինոսիմֆոնիստ, ով իր սիմֆոնիաները կադրերով է գրում։ Կաֆեստյան արվեստի կենտրոնում Արտավազդ Փելեշյանի 75-ամյակին նվիրված միջոցառում է անցկացվել։ Իր կյանքի ընթացքում նա բազմաթիվ հանրահայտ կտավներ է ստեղծել, որոնք կապված են հայ ժողովրդի և խորհրդային պատմության հերոսական դրվագների հետ։ Երևանում Էդուարդ Իսաբեկյանի անվան ցուցասրահ է բացվել։ Պարոնյանի անվան թատրոնում Ձյունը իջել։ Արտաշատի Ամո Խարեզյանի անվան թատրոնը մայրաքաղաքում ներկայացրել է «Երբ Ձյունն է իջնում» վիպակի բեմադրությունը։ Հայոց պատմության ամենաբեղուն շրջափուլերից մեկը, Արտաշեսյան դարաշրջանը ըստ քաղաքակրթական չափույթի, ներկայացվել է Ալբերտ Ստեփանյանի «Պատմության կերպափոխությունները մեծ հայքում» գիրքը։ Ապրիլի 30-ից մայիսի 5-ը Բելոռուսի Հանրապետությունում հայկական մշակույթի օրեր անցկացվեցին։ Ներկայացվեցին «Մեր երկն ու պարը», «Կերպարվեստն ու կինոն»։ Շուրջ 40 հոգանոց պատվիրակությունը գլխավորում էր Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարի տեղակալ Արթուր Պողոսյանը։ Պատվիրակության կազմում էր նաև «Մեր նկարահանող խումբը»։ Շիրա վիտայեմ ու Բելարուսի, բարի գալուստ Բելոռուս։ Իր հյուրերին այսպես է դիմավորում կանաչ մարգագետինների, կապույտ լճերի և ընդարձակ ճահիճների երկիր Բելոռուսի Հանրապետությունը։ Հայկական մշակույթի օրեր վերջին անգամ այստեղ 2007 թվականին էին անցկացվել։ 5 տարի անց հայկական մշակույթի պատվիրակները կրկին Բելոռուսում են։ Բելոռուսի ազգային ֆիլհարմոնիայի դահլիճում երկու երկրների հիմներով տրվեց հայկական մշակույթի օրերի մեկնարկը։ Բացման խոսքով հանդես եկան Հայաստանի Հանրապետության մշակույթի փոխնախարար Արթուր Պողոսյանը և Բելոռուսի Հանրապետության մշակույթի նախարարի առաջին տեղակալ Վլադիմիր Կարաչևսկին։ Ներկայ էին Բելոռուսում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արմեն Խաչատրյանը, Բելոռուսի Հանրապետության մշակույթի նախարար Բորիս Սվետլովը, պաշտոնատար Այլ Անձինք, հայ համայնքի ներկայացուցիչներ, մշակութասերներ։ Պաշտոնական արարողակարգից հետո հերթն արդեն մշակութային տոնինն էր։ Շուրջ 2 ժամ երկրի գլխավոր բեմում հայկական երկու պար էր։ Վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Պարարվեստի Բարեկամություն Պետական Համույթի շքեղ համերգային ծրագիրն անտարբեր չթողեց ոչ ոքի։ Մեր տղաների առնական պարերն ու աղջիկների հեզաչկուն նասանքը բոլորին էին հուզել, արժանանալով չընդհատվող ծափահարությունների և բրավոների։ Այն, ինչով կարելի է մշակույթի միջոցով հասնել, այնպիսի արդյունքների, այնպիսի հաղթանակների, այնչափ սրտեր նվաճել, ոչ մի այլ ձևով հնարավոր չէ, միանգամից մուտ գործել մարդկային սրտեր, նվաճել նրանց միտքը, նվաճել զգացմունքները և ծափահարությունները։ Արմենյացկա կուլտուրա, անա настолько многослойна, հայկական մշակույթն այնքան բազմաշերտ ու ընդգրկուն է, որ դժվար է մի խոսքով ասել, թե ինչքան եմ այն սիրում։ Այն արժեքավոր է թե իր հոգևոր և թե նյութական բաղադրիչներով։ Հայկական մշակույթին ծանոթանալու հնարավորություն տալիս են նաև մեր երկրում ապրող հայերը։ Ես բավական լավ ծանոթ եմ հայ կինոմատոգրաֆին, ռեժիսորներին, ովքեր մեզ մոտ անցկացվող կինոփառատոնին են մասնակցում։ Համոզված եմ, որ մեր երկրում հայկական մշակույթի օրերի շրջանակում հնարավորություն կունենանք տեսնելու այդ հոգևոր հարստության ողջ գունեղությունը։ Երկար տարիներ է հայ կինեմատոգրաֆիստները մասնակցում են Բելոռուսի «Լիստոպադ» կինոփառատոնին։ Բելոռուսական կինոարտադրությունն էլ Երևանում Ոսկե Ծիրանի հյուրն է լինում։ Եթե բոլորը ֆիլմին նախորդ տարի Բելոռուս կինոսերն արդեն հասցրել էր ծանոթանալ, հենց այդ ֆիլմով բացվեցին հայկական կինոյի օրերը։ Հաջորդ օրերին քաղաքի կինոթատրոններում ևս հայկական ֆիլմերի ցուցադրումներ եղան։ Մինչ Մինսկի կինոյի տան հյուրը հայկական կինոն էր, մշակույթի համալսարան պատկերասրահում բացվեց նկարչուհի դիզայներ Արևիկ Պետրոսյանի անհատական ցուցահանդեսը։ Նկարչուհին օրգանական ապակու վրա է ստեղծագործում ոսկով և արծաթով։ Արևիկ Պետրոսյանի աշխատանքներն աշխարի բազմաթիվ երկրներում են ներկայացվել, ամենուրեք արժանանալով բարձր գնահատանքի, բացառություն չէր նաև Բելոռուսը։ Երկու 2013 թվականին Գյումրին և Մոգիլովը ԱՊՀ երկրների մշակութային մայրաքաղաքներ են հռչակվել։ Հենց Մոգիլովում էլ շարունակվեցին հայկական մշակույթի օրերը։
Ամերգային դահլիճում թեև բավական ցուրտ էր, սակայն հայկական երաժշտության առաջին իսկ հնչյուններից ներկաները մոռացան եղանակային անհարմարությունն ու վարակվեցին մեր մշակույթի ջերմությամբ։ Несмотря на то, что у нас, к примеру, раз в два года проходит... Тев мэк երկու տարին մեկ անգամ են մշակույթի օրեր անցկացվում, մեր ուղիղ շփումները չեն ընդհատվում։ Մշտական կապ կա ինչպես մշակույթի գործիչների, այնպես էլ տարբեր կազմակերպությունների և պետական ու հասարակական հաստատությունների հետ։ Ես մեր համագործակցությունը կանվանեի մշտական և ակտիվ, բայց հուսով եմ, որ մեր հանդիպումների և մշակույթի օրերի արդյունքում մենք նոր ռազմավարություն կնախանշենք և մեր հարաբերությունները նոր հարթության վրա կդնենք։ Մեր մշակութային համագործակցությունը երկու երկրների միջև բարձր մակարդակի է, նույնիսկ հավասար քաղաքական այսպես հարաբերությունների։ Սա ևս մեկ անգամ մեր հնարավորությունները մեր մշակույթը այստեղ հանրահռչակելու, ներկայացնելու և հայ համայնքին, և Բելարուս հասարակությանը, և կարծում եմ, որ հաջողվեցին այս մշակույթի օրերը։ Հայ-բելարուսական մշակութային ջերմ հարաբերությունները ևս մեկ անգամ ամրապնդվեցին այս երկրում մեր մշակույթի օրերի ծրագրով։ Հաջորդ տարի մենք ենք Հայաստանում հյուրընկալելու բելարուսական մշակույթի պատվիրակներին։ Լիլիթ Գրիգորյան, Գուրգեն Ջանիբեկյան, Մշակութային ազդագիր։ Գաֆեսճյան արվեստի կենտրոնի «Հանդիպում արվեստի հետ» շարքի հերթական հանդիպումը նվիրվեց հայազգի ճանաչված ռեժիսոր Արտավազդ Փելեշյանի 75-րդ հոբելյանին։ Միջոցառման ընթացքում Փելեշյանի կինոդարը խորագրով դասախոսությամբ հանդես եկավ Հայկական կինոակադեմիայի նախագահ կինոգետ Դավիթ Մուրադյանը։ Սա մի կինո է, որի հետ հարաբերվելը նշանակում է երաժշտության հետ հարաբերվել, իսկ հեղինակին կարելի է անվանել կինոսիմֆոնիստ, ով իր սիմֆոնիաները գրում է կադրերով։ Արտավազդ Փելեշյանի կինոդարի մասին պատմում էր կինոգետ Դավիթ Մուրադյանը։ Իր բոլոր ֆիլմերից նա դուրս է թողել բառը. ստեղծագործական մեծ համարձակություն էր 20-րդ դարի երկրորդ կեսում վավերագրական կինոն բերել իր ակունքներին, երբ կինոն պատկեր էր, շարժում, իսկ էկրանը տեքստ։ Նա հանդիսատեսի և էկրանի միջև չի դնում բառ, տեքստ, խոսք, նա դնում է հոգևոր ապրում։ Նրա մոտ տեքստը պատկերն է, կինոյի նախաստեղծ մաքուր վիճակը, բառից ազատում է քեզ և թողնում, որ դու քո բառը քո մեջ ստեղծես։ Մենքը բնորանի և հողի մասին, մեր դարը 20-րդ հարյուրամյակի թռիչքի պատմության մասին, առաջին այրոպլաններից մինչև լուսնային թռիչքներ, տարվա եղանակները Վիվալդիի համանուն ստեղծագործության չափ ուղիղ 27 րոպե տևողությամբ, միայն հեղինակային նկարահանումներով առանց փաստագրական կադրերի, մինչև այսօր Փելեշյանի ստեղծած ամենաերկար ֆիլմը 47 րոպե է տևում, գույնով նկարել է միայն մեկ ֆիլմ։ Գրեթե բոլոր ֆիլմերում օգտագործել է արխիվային վավերագրական խրոնիկա, որոնք դարձել են յուրատեսակ կինոմետաֆորա։ Համաշխարհային կինոլեզվի նրա նորարարական մեթոդը կոչվեց դիստանցիոն մոնտաժ, այն ոչ թե տրամաբանական, այլ հոգեբանական մոնտաժ է, համահունչ մարդու էությանը, Փելեշյանը կոտրելով բոլոր կարծրատիպերը, կինովավերագրականությունը դարձրեց փիլիսոփայական։ Փելեշյանին բացառիկ է դարձնում իր կինոփիլիսոփայությունը, նրա կինոն միաժամանակ և իր հողն է, բայց և տիեզերական է, Փելեշյանի հողն է տիեզերական, և տիեզերքը ինքը հարաբերվում է հողացին մարդու հետ, ինքը որքան Արարատին նայող, նույնքան և Արարատի գագաթից նայող արվեստագետ է։ Այդ պատճառով էլ նա և հայ մարդու հոգու հետ է խոսում, և միաժամանակ համաշխարհային հայացք ունի։ Կինոն ունի մի այնպիսի բան, որն աստիճանաբար անհետանում է, կատարսիս, երբ ամբողջ ներաշխարհը ներգրավվելով արվեստի ստեղծագործության մեջ ապրում է ցնցումներ, որոնցից դուրս է գալիս մաքրագործված ու ավելի վեհ։ Հոգից սկսում է մտածել, իսկ միտքը դառնում է մի քիչ հոգի։ Փելեշյանի կինոյում չկա երեկը, այսօրն ու վաղը, այլ գոյություն ունի մետաֆիզիկ մի ժամանակ, որի բոլոր չափումներն արտահայտվում են այս պահին։ Վեր ժամանակյա և ներ ժամանակյա 1969-ին նկարահանված «Մենք» ֆիլմը հատուկ նշանակություն ունի հայ ժողովրդի համար, կարծում է կինոգետը։ Այն 60-ականների տաք մթնոլորտի ծնունդն է, երբ կարելի էր արդեն թույլատրվածից մի քիչ ավելին անել, ազատագրված գիտակցության սերունդ, այդպես կոչեցին այդ տարիների ստեղծագործողներին, իսկ վավերագրական կոչվող կինոարվեստի թռիչքը ընդմիշտ կապվեց Արտավազդ Փելեշյանի անվան հետ։
Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Նախորդ շաբաթ ներկայացվել է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ալբերտ Ստեփանյանի «Պատմության կերպարողությունները մեծ հայքում» գիրքը։ Մենագրությունը խնդիր ունի լուսաբանելու հայոց պատմության ամենաբեղուն շրջափուլերից մեկը՝ Արտաշեսյան դարաշրջանը, ըստ քաղաքակրթական չափույթի։ Գրքի շնորհանդեսը բյուրոկրատ գրախանութում էր։ «Պատմության կերպարողությունները մեծ հայքում», Արտաշեսյան դարաշրջան։ Պատմագիտության դոկտոր պրոֆեսոր Ալբերտ Ստեփանյանի այս մենագրության նպատակը հայոց պատմության կարևորագույն շրջափուլերից մեկի վերաիմաստավորումն է նոր հետազոտական ըմբռնումներով և մեթոդներով։ Սա պատմագիտական հետազոտության նոր տեսակ է, որտեղ ուրվագծվում է հայոց ինքնությունը։ Հայոց ցանրույթը, մեր ինքնությունը մի կողմից, մի կողմից մեր պետությունը, մեր արքան, որ ներկայացնում է պետություն, հա, և մի կողմից մեր ընտրախավը, որ ներկայացնում է պետականությունը։ Այս երեքի հավասարակշիռ վիճակը առաջին անգամ քայլ է կատարվել անելու Արտաշես առաջինի ժամանակ 2-րդ դար Քրիստոսից առաջ։ Հիմա մեր հայացքի դիտանկյունից հիմա սա մի քիչ ուտոպիական գծերով է երևում, բայց նրանք շատ լավ արել են, ձևակերպել են դա՝ բարեկեցիկ ժողովուրդ, ուժեղ արքա և ազգային ընտրախավ։ Ալբերտ Ստեփանյանի այս աշխատությունը բաղկացած է 6 ինքնուրույն հետազոտական ակնարկներից, որոնք ներառում են մի շարք գիտակարգեր՝ պատմություն և բանասիրություն, փիլիսոփայություն և նշանաբանություն, տնտեսագիտություն և միջազգային իրավունք, պատմական մարդաբանություն և մշակութաբանություն։ Պատահական չէ, որ գիրքը մեծ հետաքրքրություն է առաջացրել ոչ միայն պատմաբանների, այլև արվեստագետների շրջանում։ Միաժամանակ վերհանելով մեր պատմության ամենահետաքրքիր, ամենաբացառիկ էջերից մեկը, ինքը կարողացել է այդ ամբողջ դարաշրջանի մեզ համար կարևորագույն մշակութաբանական, տնտեսական, համակեցական, սոցիալական և այլն ամբողջ պատկերը բացել։ Եվ սա է, որ գիրքը և իրեն Ալբերտ Ստեփանյանին ոչ թե դարձնում է մի պատմաբան, որը հետ է նայում դեպի անցյալ, այլ որը անցյալին նայում է առջևում։ Գրքի կարևորագույն առանձնահատկություններից մեկն էլ այն է, որ հայոց պատմությունը քննվում է համաշխարհային պատմության համատեքստում։ Ուշադրության արժանի է հատկապես այն հանգամանքը, թե ինչպես հայոց արքունիքը, որպես կայացած պետական համակարգ, խելամտորեն կարողացավ տեղայնացնել հելենիստական մշակույթը, պահպանելով հայոց ինքնությունն ու միաժամանակ ներդաշնակելով այն համաշխարհային քաղաքակրթությանը։ Նշան Աբասյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Մայիսի 3-ին Երևանում մշակութային նոր կենտրոն է բացվել։ Էդուարդ Իսաբեկյանի անվան ցուցասրահում այսուհետ կցուցադրվեն նկարչի աշխատանքներից 28-ը, որոնք նրա ժառանգները քաղաքային նոր կենտրոնին են նվիրել։ Դեռ 2004 թվականին 90-ամյա նկարչի անհատական հոբելյանական ցուցահանդեսի բացման հանդիսության ժամանակ քաղաքային իշխանությունները որոշեցին Երևանում պիտի լինի Էդուարդ Իսաբեկյանի անվան թանգարան։ Ձեռնարկից 9 տարի անց Հայարտ Մշակութային կենտրոնի առաջին հարթակում վերջապես բացվեց Էդուարդ Իսաբեկյանի նկարների մշտական ցուցահանդեսը, որի հիմնական մասը նկարչի որդու Արամ Իսաբեկյանի նվիրած 28 գեղանկարչական կտավն է։ Շատ դժվար էր ինձ բաժանվել այդ աշխատանքներից, որովհետև ավելի թանկ բան, քան Էդուարդ Իսաբեկյանի ժառանգությունն է, եւ այդ ժառանգության մեջ իհարկե իր ստեղծագործությունները ես չունեմ։ Իր երկար կյանքի ընթացքում Էդուարդ Իսաբեկյանը ստեղծել է հանրահայտ կտավներ, որոնք կապված են հայ ժողովրդի և խորհրդային պատմության հերոսական դրվագների հետ, հարյուրավոր միջին և փոքր կտավներ ու գրաֆիկական էջեր, թեմատիկ կոմպոզիցիա, դիմանկար, բնանկար, գրքի ձևավորում։ Իսաբեկյանը բազմաժանր նկարիչ էր, մշտապես կապված հայրենի իգդիրին։ Նրա հեղինակած համանուն վեպը իր կարոտի և ցավի պատմությունն է։ Նա իսկապես ազգային հարստություն է, որպես նկարիչ, քաղաքացի, մարդ։ Սա մեր քաղաքի, կարծում եմ, մշակութային ամենավառ օջախներից մեկը կլինի, որտեղ կդաստիարակվեն մեր սերունդները ոչ միայն կերպարվեստի, գեղանկարչության հետ շփվելով, այլ հայրենասիրության զգացումով։ Էդուարդ Իսաբեկյանի գործերը հայկական և արտասահմանյան տարբեր հավաքածուներում են, գրեթե մշտապես ցուցադրվում են Հայաստանի ազգային պատկերասրահում, Մոսկվայի Տրետյակովյան և Արևելքի թանգարաններում։ Նրա լավագույն դիմանկարներից է «Մոր դիմանկարը», մոնումենտալ արտահայտչականությամբ և դինամիկ կոմպոզիցիայով աչքի են ընկնում Հաղպատի գյուղացիների ապստամբությունը 1903-ին և «Պատասխան Հասկերտին» մեծ աշխատանքները, ճանաչում են գտել Դերենիկ Դեմիրճյանի «Վարդանանք» և Սերո Խանզադյանի «Մխիթար Սպարապետ» վեպերի նկարազարդումները։
19 տարի անընդմեջ ղեկավարել է ազգային պատկերասրահը, եղել է Գեղարվեստի ինստիտուտի հիմնադիրներից։ Կյանքի վերջում տեսողության կորստի պատճառով դադարել էր նկարել։ Ըստ էության, նորաբաց ցուցասրահը մի հնարավորություն է տալիս կազմակերպելու վարպետի արժեքավոր աշխատանքների հավաքական պահպանումն ու ցուցադրումը։ Պատմական նկարչության, ռոմանտիկ նկարչության գիգանտներից մեկն է։ Ինչպես Ֆրանսիայի համար Դելակրուան, այդպես կարող եմ ասել սովետական միության համար նախկին Իսապեկյան նման մեծության արվեստագետ է։ Եվ դա մեր ժողովրդին մի մեծ պատիվ է նման ցուցահանդեսի կազմակերպումը։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Հայկական թատրոնի օրրանը Արտաշատն է համարվում։ Այնտեղի Ամոխ Արազյանի անվան թատրոնը ներկայացել է մայրաքաղաքում։ Հակոբ Պարոնյանի անվան թատրոնում հանդիսատեսը դիտել է Ավետիս Ահարոնյանի «Երբ ձյունն է իջնում վիպակի բեմադրությունը»։ Պիեսի հեղինակը Վարդան Գրիգորյանն է, ռեժիսորը Հայկ Մնացականյանը։ Հակոբ Պարոնյանի անվան թատրոնը հյուրընկալել է Արտաշատի թատրոնին։ Ներկայացման մեկնարկին նաև պատգամավորներ են սպասում։ Բեմադրությունը դիտելու է նաև ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը։ Թատերական գործիչների միության նախագահի ու Արտաշատի թատրոնի ռեժիսորի վկայությամբ Օրենսդիր Մարմնի ղեկավարը թատրոնի լավ բարեկամն է։ Թատրոնին ցուցաբերած աջակցության համար 97 թվականին արժանացել է արտավազ թատերական մրցանակի։ Դահլիճում Երվանդ Ղազանչյանը ակնարկեց, որ Հովիկ Աբրահամյանը հուշի պարտավորեցնի Մարսպետին Արտաշատի թատրոնին լավ աչքով նայել։ Երբ ձյունն է իջնում ներկայացման առաջնախաղը 2011 թվականին է եղել ու նվիրվել է հեղինակի Ավետի Սահարոնյանի ծննդյան 145-ամյակին։ Ավետի Սահարոնյանը ակնարկների, պատմվածքների, վիպակների հեղինակ է, նրա 10 հատորանոց ժողովածուն տպագրվել է Բոստոնում ու Թեհրանում։ Հայաստանի խորհրդայնացումից հետո գրողը բնակություն է հաստատել Ֆրանսիայում, ժամանակին նրա գրականությունն արգելված էր։ Սա դատարկվող գյուղ է, ուր երիտասարդներ չկան, բայց բեմադրությունը դատարկվող գյուղի կամ դրա պատճառների մասին չէ, այլ բնակիչների ավելորդ հետաքրքրասիրության։ 66-ամյա հերոսը Եզնակը կորցրել է հիվանդ կնոջը, քույրն էլ մտահոգվում է, որ իրեն սերունդը չի շարունակվում, համոզում է եղբորն ամուսնանալ երիտասարդ կնոջ հետ։ Ասմա ամուսնացի եղբայր ջան, ասմա ամոթա 66 տարեկան մարդ է, ինչ կա մտածի գյուղը, դա ինչա պատահեր, էս է հրես, մի լավ աղջիկ կա մեր աշխատող, ամուսնանում երեխայա ունենում, այստեղ արդեն սկսում են կասկածել, երեխան շեկ ա, հերնում էր է թուխ, երեխան շեկ, կպցնում են, որ իրանց հոտախի մատը խարջ։ Ժողովրդական կոլորիտային խոսակցությամբ ընթացող ներկայացումը ողբերգությամբ է ավարտվում։ Հերոսը Եզնակը խենթանում ու կախվում է։ Ուզում եմ ասեմ, որ վերջ տվեք այդ բոլոր տեսակի բամբասանքների, վերջ տվեք մարդու կյանքին խառնվելու, մարդը ազատ է իր ընտրության մեջ, բայց արի տես, որ այսօր քաղաքում էլ է նույն բաները կատարվում։ Արտաշատի թատրոնը 15 խաղացանկային ներկայացում ունի, հիմնական հանդիսատեսը դպրոցականներն են, ուսուցիչների առաջարկով էլ բեմադրել են Շահան Շահնուրի «Նահանջ առանց երգի» գործը։ Մեր թատրոնը լիաթոք շնչում է այսօր, խնդրեմ համեցեք Արտաշատի թատրոն, դուք դրանում ևս կհամոզվեք։ Առաջին հայկական թատրոնը հիմնադրվել է հենց Արտաշատում, հայոց թագավոր Արտավազդ II-րդի օրոք։ Մեր թվարկությունից առաջ 53 թվականին Արտաշատում բեմադրվել է Էվրիպիդեսի «Բաքոսուհի» պիեսը, այդ ներկայացումը դիտել է նաև Արտավազդ Արքան։ Արտաշատում թատրոնով զբաղվողներն ամեն անգամ այս պատմությունը հաճիքով պատմում են հյուրերին։ Աննա Թամրազյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Հայ և համաշխարհային մշակույթի որ մեծերի ծննդյան օրն է առաջիկա օրերին։ Կիմանանք, եթե դիտենք շաբաթվա հոբելյարներին ներկայացնող մեր հաջորդ տեսանյութը։ 1833 թվականի մայիսի 7-ին է ծնվել գերմանացի կոմպոզիտոր Յոհանես Բրամսը։ Բախի և Բեթովենի հետ միասին Բրամսն ամբողջացնում է մեծագույն գերմանացի կոմպոզիտորների եռյակը։
Մեկ այլ նշանավոր կոմպոզիտոր, Ռոբերտ Շումանը, Բրամսի տաղանդի մասին ասել է. Իր հիանալի երաժշտությամբ նա դաշնամուրը վերափոխում է վշտալի և հաղթական նվագախմբի։ Նրա մատների տակ սոնատը դառնում է սիմֆոնիա, երգը մի ամբողջ պոեմ։ 1861 թվականի մայիսի 7-ին է ծնվել հնդի գրող Ռաբինդրանաթ Թագորը։ Նա Բենգալիայի ազգային ազատագրական շարժման առաջամարտիկներից էր, գրում էր հայրենաշունչ բանաստեղծություններ։ Իր ստեղծագործությամբ Թագորը կոչ էր անում միավորվել ու պայքարել ազատության համար։ Նրա գործերում հաճախ է հանդիպում այն գաղափարը, որ պետք է փշրել մարդ անհատին կաշկանդող բոլոր կեղծ շղթաները։ Թագորի նուրբ ու ներդաշնակ ստեղծագործությունները թարգմանվել են աշխարհի տարբեր լեզուներով, այդ թվում նաև հայերեն։ 1904 թվականի մայիսի 11-ին է ծնվել սյուրռեալիզմի հիմնադիրներից մեկը, աշխարհահռչակ իսպանացի նկարիչ Սալվադոր Դալին։ Առհասարակ Դալիի ստեղծագործությունները բնորոշվում են մանր գծանկարներով, իրատեսական մանրամասնություններով և անբասիր գույներով, որոնք շեշտվում են թափանցիկ ջնարակումով։ Դալին նաև նկարահանել է սյուրռեալիստական ֆիլմեր, տպագրել նկարազարդված գրքեր, զբաղվել ոսկերչությամբ։ 1921 թվականի մայիսի 12-ին է ծնվել ականավոր հայ կոմպոզիտոր Էդուարդ Միրզոյանը։ Նրա ստեղծագործություններում առանձնանում են Ավետիք Իսահակյանի և Եղիշե Չարենցի խոսքերով գրված ռոմանսները։ Ընդգծված դինամիկայով աչքի են ընկնում նրա սիմֆոնիկ պարեր, տոնական նախերգանք, ինտրոդուկցիա և անհատ շարժում գործերը։ Իսկ կոմպոզիտորի լարային կվարտետը հայ կամերային երաժշտության ամենաուշագրավ երկերից է։ Մայիսի 7-ին ժամը 19-ին Նարեկացի արվեստի միությունում տեղի կունենա Քեսափ վավերագրական ֆիլմի պրեմիերան։ Ռեժիսորը Նանե Բագրատունին է, ցուցադրությունը հայերեն է, անգլերեն ենթագրերով։ Այս ֆիլմի մասին կպատմենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում, իսկ այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք մեկ շաբաթից, ցտեսություն։